Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այս ամեն ինչի մասին խոսելը շատ կարևոր է մեզ համար, այսինքն բացի օրենսդրական կարգավորումից, հանրային խոսույթն է շատ կարևոր, որովհետև մենք ունենք այսօր այն իրավիճակը, որ այլոց իրավունքների եւ մասին, այլոց իրավունքների ոտնահարումը տեղ-տեղ մշակույթի է վերածվում, եւ եթե սրա մասին չխոսվի, սա չկանխարգելվի, վաղը արդեն ստիպված ենք լինելու մշակույթների դեմ պայքարել։ Բայց ես հենց ավելի կոնկրետ կուզեի ձեր ուշադրությունը գրավել ու իմանայի ինչ կա այս մասով, էլի, բան արդեն տարածվող էլի մշակույթ դարձող ծննդատան դիմաց կազմակերպվող այդ փարթիների մասով, որովհետև սա հանրային հոգատարության բացարձակ բացակայություն է ու հատկապես կանանց նկատմամբ, որովհետև բոլորս գիտենք, որ ծննդատներում կարող են լինել եւ ծանր ծննդաբերություններ, եւ վատ ավարտով ծննդաբերություններ, ու այդ աղմուկը ու այդ տոնախմբությունները, որ կատարվում է, դա պարզապես ոչ հարգալից եւ ոչ հոգատար վերաբերմունք է ծննդաբերող մայրերին հիվանդանոցում։ Ուզում էի հասկանալ, օրինակ, ունենք բողոքներ, դուք ունեք բողոքներ այս մասով, թե չէ, եւ արդյոք սա գտնվում է ձեր ուշադրության կենտրոնում։ Շնորհակալ եմ անչափ, պարոն Պարսիլյան, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, նման հարցով բողոք որպես այդպիսին չենք ունեցել, բայց քանի որ հարցը բարձրաձայնեցիք, մենք կփորձենք դա եւս ուսումնասիրության առարկա դարձնել եւ իհարկե նաեւ ձեզ հետ կապը կպահենք, որպեսզի հնարավոր լինի խնդիրը ճիշտ մակարդակով հասցեավորել։ Շնորհակալ եմ։